Ուրեմ, երբ որ ես եկա Ամերիկա, բացարձակ նման կազմակերպության մասին չէի լսել։ Շատ տարբեր կազմակերպություններից, տարբեր կուսակցություններից անգամ առաջարկեր եղան, որ ես անդամագրվեմ, ես չէի ուզում ոչ մեկին։ Պետք է հոգուն հարազատ ինչ-որ մի բան լինի։ Եվ պատահաբար թերթում կարդացի հայտարարություն, որ այստեղ կա երկրորդ համաշխարհային պատերազմի գլենդելի հայ-ամերիկյան վետերանների միջոցով։ Մեր Գրիշա Դարբյանի նախագահությամբ։ Ես գնացի իրենց մոտ, այն ժամանակ ցենտրալ եկեղեցու ներքնահարկում սենյակ կարանգյոն, այնտեղ էին հավաքվում։ Գնացի իրենց մոտ, գրանցվեցի իրենց մոտ, դարձա անդամ 2005 թվականից մինչև 2009 թվականը։ Բայց անկեղծ ասած, որ քանի որ մենակ ես էի արցախյան վետերան եւ ավելի երիտասարդ մնացածը տարեսներ էին եւ անդամները քիչ, մի փոքր այսպես ոնց որ ձանձրանայի, հաճախ չէի գնում։ Այդ ժամանակ պատահաբար էլի թերթում հայտարարություն եղավ, թե ինչ-որ մի առիթով միջոցառում հետ կապված, պատահաբար կարդացի Արմեն Շահբազյանի հայտարարությունը եւ հասկացա, որ այդպիսի կազմակերպություն էլ կա։ Գնացի իրենց մոտ, տարա 4 հատ զինվորական լուսանկար պահանջեց, իմ լուսանկարներից, այ այստեղ կա։ Այս լուսանկարներից 4 հատ տարել եմ, 4 հատ նկարահուզել։ Տեղեկանքները, որտեղ հիմա ստեղել կա այդ տեղեկանքներից, բոլոր ապացույցները, որ պատերազմի մասնակից եմ, այդ բոլոր ապացույցները ես տարա։ Տվեց իրա մոտ եւ ինքը նույնիսկ ասաց, որ ինչ ժամանակին եկար գրանցվեցիր, որովհետեւ շուտով մեր անդամների համար մենք պարգևատրումներ էինք ներկայացնելու։ Բարեբախտաբար դու էլ ժամանակին եկար։ Իհարկե մինչև այսօր այդ պարգևատրումներից ես ոչինչ չտեսա, բացառությամբ Արմեն Շահբազյանի մոտից, իր անդամներից մեկը հետագայում մի առիթով ցանկություն հայտնեց մեզ մոտ գրանցվի։ Մենք երբ որ հանդիպեցինք իրեն, ուրեմն մեզ մոտ, քանի որ այս բոլոր փաստաթղթերը ինչ որ տեսնում եք, առաջ նախկին նախագահի ժամանակ չի եղել նման բաներ։ Ուրեմն այս բոլորը սա ես եմ մտածել, ես եմ կարգավորել, որ ամեն ինչը ճիշտ լինի։ Ուրեմն ունենք դիմումի ձև առանցին։ Դիմումի ձևից հետո ինքնակենսագրության ձև, որտեղ մեզ հետաքրքրող հարցերին պարտադիր պատասխանները պետք է տա մեր անդամը, որպեսզի տեսնենք նա արժանի է մեր անդամը լինելու, թե չէ։ Որից հետո գալիս է փաստաթղթերի պատճենները, մենք օրիգինալները չենք վերցնում։ Միայն պատճենները, երբ որ պատճենը հանում ենք, վերցնում ենք, ուրեմն այս վկայականը հասարակական կազմակերպության կողմից տրված է, որ իրեն Ղարաբաղի մայրերը պարգևատրել են մայրական երախտագիտությունը։ Այս մեդալը տրված է նորից հասարակական կազմակերպության կողմից։ Այստեղ ինչքան պատճեններ կան, բոլորը հասարակական, այսինքն կոոպերատիվ մեդալներ են, նրանք ոչ պետական մեդալներ են։ Ոնց որ հիմա մեր կազմակերպությունը ինքը ստեղծի իր ֆիրմային մեդալը, իսկ առավել հարգի է պետության կողմից տրված մեդալները։ Այստեղ միայն 2-3 պատվոգիր կա, որ պաշտպանության նախարարության կողմից է ստացված։ Նոր այս պետականը մի կողմ թողնենք, այն կոոպերատիվ մեդալները, որոնք ասում են, բերվել է Արմեն Շահբազյանի միջոցով իր կազմակերպությունում գրանցվածների համար։ Այստեղ ուրեմն կա պատճեն, որը ուրեմն հայ կազակների միջազգային միություն։ Ես չեմ ընդունում դա։ Հայ կազակը ո՞րն է։ Հայերը երբեք կազակ չեն ունեցել։ Դա ուկրաինական կազմավորում է և ուկրաինացիներն է սովորաբար։ Ինչ-որ կազակական միավորման ատաման, գնդապետ, չգիտեմ ինչ, էլի։ Եվ այստեղ ուրեմն անձնական քարտն արդեն, որտեղ բոլոր մեր հարցերի պատասխանները կան։ Եվ ես ընկերը դարձավ մեր միության անդամ։ Այդ պահից, երբ որ ես Արմենին արդեն ճանաչեցի, իմ գործերը մնաց իրա մոտ, ես ոչ մի ես կոոպերատիվ մեդալներից ես չեմ ստացել և ինչ-որ առանձնապես ձգտում էլ չունեմ։ Բայց քանի որ տեսա իրա մոտ էլ այդքան հետաքրքիր չէր, այդպես շաբաթը մեկ անգամ հավաքվում էինք, այդպես մի բաժակ սուրճ էինք խմում, խոսում էինք, չէի զգում են հետաքրքրություն, են կրակը, որ
ակտիվ աշխատել, այնտեղ չգնացի։ Չգնացի մինչև 2009 թվականը մեր այս կազմակերպության նախկին նախագահը, հանգուցյալ ավելի ճիշտ, զանգահարեց և ասեց, որ ինքը շատ ծանր հիվանդ է և վատառող շատ, դրա համար ուզում է ընդհանուր ժողովին առաջադրի, որ ես դառնամ նախագահ։ Ու երբ որ ես դարձա նախագահ, ես ամեն ինչը, այն բոլոր չարված աշխատանքները մեծ սիրով արեցի, կազմակերպությունը արդեն սկսեց աճել, առաջ գնալ, 25 անդամից այսօր դարձավ 100-ից ավելի անդամներ, մի խոսքով, այդ պահերով, որեմ երբ որ ես արդեն նախագահի, Արմեն Շահբազյանը էլ չէի շփվում գրեթե։ Երբ որ կազմակերպությունը արդեն սկսեց առաջ գնալ, երբ որ այսպես ման եղավ, այդ գնդապետի ուղարկած գրքերից մեկը, երկրորդ գիրքը, դա մի քիչ ավելի շուտ կրոնական գիրք էր։ Գնդապետը այնպիսի գիրք էր գրել, որ այսօր մեր բանակում գործող հոգևոր հայրերը, որ գնում են և զբաղվում են աղոթքներ սովորացնելով, ինքը համաձայն չէր դրա հետ։ Եվ այդ գիրքը, որը շատ լավ գիրք էր, Արմեն Շահբազյանը նույնիսկ եկավ մեր տուն, այդ գիրքը տվեց իրեն կարդալու և վերադարձնելու պայմանով, մինչև այսօր չվերադարձել, արդեն 3 տարի է։ Գնդապետը մահացել է, բայց իր տղան հեղինակի որդին անընդհատ զանգահարում է և ասում է, իմ հորս հիշատակ այդ մեկ գիրքն է տպագրված եղել, ուղարկի, չեմ կարողանում ուղարկել, որտեղ գիրքը չի տալիս մարդը, տալել արդեն 3 տարի է։ 3 տարի ասում եմ, իմ լուսանկարները, իմ տեղեկանքները հետ վերադարձրու։Առաջինը ես արդեն շատ ուշացումով վերջերս իմացա Facebook-ի միջից կարդալով, որ ինքը ընդհանրապես գրանցում չի ունեցել այստեղ։ Գրանցում չի ունեցել, ինքը կազմակերպության ոչ մի իրավունք, գործելու իրավունք չի ունեցել մեզ նման։ Եվ լսելով մեր կազմակերպության հաջողությունների մասին, 3 անգամ եկել է հենց այստեղ, այս սենյակը։ Եվ 3 անգամ էլ եկել է, այսպես մի տեսակ, կարծես ոչ թե խաղաղ բանակցելու, այլ կարծես թե պարտադրելու, որ մենք պետք այս կազմակերպությունը փակենք, կամ գոնե առազատամարտիկներին Արցախի լրիվ հանձնեմ իրեն։ Ես միայն զբաղվեմ հայրենական պատերազմի վետերաններով։ Ես ասել եմ, որ ես հայրենական պատերազմի վետերան չեմ, չէ՞ որ ես էլ եմ Արցախի։ Ուրեմն այս կազմակերպության անունը նույնիսկ 3 երեկոյան հեռախոսով զանգել եմ, խոսացել եմ Ստեփան ազգանունը չգիտեմ ինչա, այս բեղերով, երևի Արմենի տեղակալ, զանգել եմ, նորից եմ ասում, լսիք եղբայր ջան, ոչ Արմենին եմ կարողանում գտնել, ոչ հեռախոսի համարն եք տալի, ոչ ձեր օֆիսի տեղն եք, ես պահանջում եմ իմ նկարները, իմ տեղեկանքները և իմ բաները, ուզում եմ վերցնեմ, ոնց վերցնեմ գիրքը։ Նորից սկսեցելի շահարկել և ասեցի, որ Նաիրան հեռուստալ լրագրող զանգել է ինձ հետ, խոսացել է, որ Արամ Մանուկյանը խոսել է այսօր գալու են այստեղ, փոխանակ ինքը ասի լավ, իմ պրոբլեմը իմ գիրքն է և իմ նկարները, Արամ Մանուկյանը ով է, ինչ իրավունք ունի, նա լրագրող է, իսկ դու հարցրու, ես ասի պարտավոր չեմ հարցնեմ, իմ կանոնադրության մեջ սա նոն պրոֆիտ կազմակերպությունը, ինքը որպես մարդ կարա գա, ասի ինչով եք զբաղվում, միա ծանոթանամ և ես պարտավոր եմ ներկայացնեմ, թող մարդիկ իմանան, ես գաղտնի բան չեմ անում այստեղ, մի խոսքով, ու նորից նույն անգրագիտությունը, ինչ որ 3 ինքը ասես, ու միշտ ասում են, ասում են, դու չես պատկերացնում վետերան ինչա նշանակում, դա կոմունիստական բառը, դա չգիտեմ ինչա, դա սովետ, ասի լսի տղա ջան, երևի դու լավ չես հասկանում, կամ հայերեն լավ չգիտես, վետերան նշանակում է, և հայրենական պատերազմի մասնակիցը, որ կռիվ է վերջացել կելատոն, նա արդեն համարվում է վետերան։ Եվ աշխատանքի մարդը, որ 30 տարի աշխատակել է նստելատանը, նա վետերան է։ Եվ զինված ուժերի ծառայողը վետերան է։ Եվ Արցախինը, որը կռվել է, վերադարձել է, այսօր պատերազմ չի, մենք վետերաններ ենք, էլ ազատամարտիկ չենք, ազատամարտիկ դաշտում էինք, կամավոր դաշտում էինք։
Հիմա արդեն վետերան ենք համարվում։ Ես ռազմագիտության ուսուցիչ եմ եղել, ես դաս եմ տվել երեխաներին, ես հասկանում եմ այդ բառը շատ ճիշտ է եւ մեր կազմակերպության անունը շատ տեղին ընտրված ԱՄՆ-ի հայ վետերանների միություն։ Դրա մեջ ոչ մի սխալ բան, ինքը փորձում է ինձ ապացուցի, որ սխալը կամավորը պետք է մինչև վերջ մնա կամավոր։ Ինչի կամավոր, կամավոր չկա այսօր, ջոկատը վերացել է արդեն։ Դու արդեն վետերան ես, չի հասկանում այդ բառը։ Վերջը մի խոսքով։ Երեք անգամ եկել են այստեղ, երեք անգամ կարծես թե պարտադրել են, որ մենք ինքնալ լուծարվենք եւ միանանք իրենց։ Բնականաբար մենք մերժել ենք։ Նույնիսկ մեկ անգամ այստեղ Արմենը նստած ասաց, եթե դուք չանեք դա, ես փակել կտամ ձեր կազմակերպությունը։ Ասի փորձի։ Փորձի փակել դուր։ Մեռնեմ օրենքին։ Ես այս երկրում եմ ապրում, այս երկրի օրենքով եմ ապրում։ Հայաստանի օրենքները ինձ համար արդեն այսօր չկան։ Այն Հայաստանի ամեն ինչ մոռանանք, մեր նախկին արմատավորված սովորույթները։ Այսօր այս կազմակերպությունը հայկական կազմակերպություն չի, սա ամերիկյան կազմակերպություն է, քանի որ Ամերիկայի կառավարությունն է ինձ գրանցել։ Եթե դու ինձ կան հանգստացնես, այստեղ լծակներ կա, կվերցնեմ, կզանգեմ համապատասխան մարմիններ եւ 5 րոպե հետո արդեն ուրիշ ձևի դու արդեն կլինես։ Ինձ ոչ մեկը չի կարա ոչ ստիպի, ոչ վախացնի, ոչ ահաբեկի։ Առաջարկեց, որ սենյակի բալանին տան գիրեն։ Ասում ես, սա շենքի սեփականատերը ոչ միայն ձեզ ա տվել, տվել ա բոլոր կազմակերպություններին։ Ասի դա սխալվում ես։ Գնա սեփականատիրոջից հարցրու, ում ա տվել։ Միայն ու միայն մեզ ա տվել։ Ուրիշ ոչ մեկի չի տվել։ Եթե մի կազմակերպություն գրանցված չի այս երկրում, մի կազմակերպություն պետության կողմից ճանաչված չի, օրենքի ոչ մի տարին չի համապատասխանում, այդ որ իրավունքով ա գալիս մեր կազմակերպություն եւ ձերքը խփում սեղանին, ասում պետքա դուք լուծարվեք, որ իրավունքով։ Ես արդեն կարող եի համապատասխան միջոցներ ձեռնարկել դրա համար, բայց էլի հարգելով վերջի վերջով մտածեցի, հայա չեմ արել, կհասկանան։ Այդքանից հետո երեք զանգել եմ Ստեփանին, ասում եմ ձեր կողմից մարդիկ են գնացել եւ ներկայացել հայ վետերանների միություն, եւ նա պնդում է, որ ոչ մեկը այդ անունը չի օգտագործել։ Ասում եմ, ես իմ անունից եմ ասել, բայց անգամ եթե քո անունից ես ասել, այդպես ընդունենք։ Դու որպես ինչ ես ասել, դու այդ կազմակերպության ասում ես փոխնախագան եմ, բայց այդ կազմակերպությունը գոյություն չունի, գրանցված չի։ Որտեղ է ձեր կազմակերպությունը, ցույց տուր ինձ մի վկայական։ Հենց հիմա ես կարող եմ իմ գրանցման վկայականը անել, ցույց տալ, որ օրինական ենք։ Երեք արդեն մինչև այսօր ֆինանսական գործողություն չենք անում, երեք արդեն նոր բանկում առաջ անգամ օրինական հաշիվ բացեցինք, որ ամեն ինչ պետքա միայն բանկում, անգամ արձերն մենք դրամ չենք վերցնելու, ով որ կուզի մեզ օգնի, թողարկի բանկ։ Ամեն ինչը պետքա շատ թափանցիկ, այսպես պարզ երևա։ Երևի մի 4-5 ամիս, 6 ամիս առաջ երևի դեր Մեսրոպ Շաբոյանը էստեղ էր։ Նույնիսկ մեկ անգամ Մեսրոպ Շաբոյանն էլ ներկա եղավ այդ խոսակցանը, նա փորձում էր, որ խաղաղ ճանապարհով մենք համագործակցենք իրար հետ։ Մենք համագործակցության եզրեր չենք տեսնում այդ անձնավորության մեջ, որը փորձում է այս երկրում օտարության մեջ, ես ուզում եմ բոլոր հայերը այսպես բռունց կլինեն իրար մեջքի կանգնած, ոչ թե օտարության մեջ վախացնեն, ես փակել կտամ քո կազմակերպությունը, ասես կանեմ, ասես կանեմ։ Այս օտարության մեջ մենք թուրք ու հայ չենք այստեղ, բոլորս ենք հայ, ուրեմն մենք իրար պետք է օգնենք, ոչ թե չգիտեմ ինչ անենք։ Եվ բնականաբար մենք համագործակցելուց հրաժարվենք։ Սենյակի բալանին ասեց, պետք է մենք էլ օգտագործենք սենյակը, ասի չես կարող։ Անձամբ ես թույլ չեմ տա, որովհետև նախ սենյակը, երբ որ սեփականատերը հանձնեց մեզ, մինչև գրանցումը Սակրամենտոյի, մինչև մոնը ստատուսը ստանալ է 3-4 օրը, մի քանոր առաջ, ուրեմ ստիպված ես
կամ մեր փոխնախագան մեր սեփական գրպանից, մեր ընտանիքից գողանալով, մեր երեխայից գողանալով ծախսեր են կարել այս կազմակերպությունը առաջ տանելու եւ շահադիտական նպատակով չենք ծախսել, այլ մեր հոգու հանգստությունը, որ սիրել ենք այս գործը, սիրելով ենք արել, որ կազմակերպությունը առաջ գնա։ Կարծում եմ իրան նմանները երբեք իրան սեփական գրպանից կամ երեխայի բերանից չեն կտրի ու չեն ծախսի։ Իսկ երբ որ ռեսիդները, որոնք պահել եմ, տեսնեք, ես այնպես տեղն պահել, որ անգամ քինըս չտեսնի։ Բաժանումը անխուսափելի է, թե ինչքան գումար է ծախսված։ Ուրեմն, այդքանից հետո ասում եմ, ոնց դու կարես մտնես այս սենյակ, այս ամբողջ գույքը ինչ որ կա, ինչ տեսնեք, սա բոլորը իմ սեփականությունն է։ Մեկը առել եմ, մեկը ճարել եմ, մեկը ոնց եմ արել, ինչ եմ արել, բերել, որ սենյակը դառնա սենյակ։ Որպեսզի այստեղ շատ բան անենք, այն բալկոնի ծառերը տեսակ, ամեն մի վետերանը իր գրպանից գումար է դրել, մեկ ծառ առել ենք, $45 արժի ծառը, մենք խոսել ենք 25-ով են մեզ վաճառել, առը բերել ենք, որպեսզի գեղեցիկ տեղ լինի, վաղը միսոր մենք հավաքվենք։ Իսկ իր կազմակերպությունի չարել, հեռուստաժամեր ստեղծել, ինչ էր խոսում, ինչի մասին էր խոսում, ինձ համար անհասկանալ էր, ինչ էր անում, մենք հեռուստաժամ չունենք այսօր։ Այսինքն նշանակում է, ինչ որ մեկը թիկունքում լավ փողատեր մարդ է եղել, որ հովանավորել է, որ ելույթ ունենա, ինչ նպատակով, ինչ ես չգիտեմ։ Ես չեմ կարծում, բայց ինչու՞ մեզ չկա մեկը, որ մենք հեռուստաժամ, եթե ունենանք, կարծում եմ իրենց ժամից 10 անգամ ավելի լավ կլինի եւ լավ թեմաներ կլինի եւ իսկապես ազգօգուտ ծրագրեր կվարենք։ Եթե մենք ունենայինք այդ հովանավորը, թերթել կհրատարակենք, բայց չունենք։ Կարծեմ ժամանակին համակուրսեցիներ են եղել, թե ընկերներ են եղել, ինչ որ Հայաստանից։ Ես այդպես մոտիկից ծանոթ չեմ իր անցյալին, լսել եմ, որ ինքը եղել է սովետական բանակի ժամանակ Աֆղանստանում զինվոր, դրանից հետո վերադարձել է, ըստ իր ասելու, դա ես չեմ ասում, ինքը ասել է, որ եղել է Արցախում, կռվել է, հիմա ճիշտ է, թե ճիշտ չի, ես դա չեմ կարող ասեմ ապացուցում, ես իր այդ մոտիկից չեմ շփվել։